4 անգամ 4 Armenian Expedition շարունակում է ճանաչողական ավտոարշավները դեպի Հայաստանի մարզեր։ Ձոնը, սառուցը, հուշ եղե։ Լավ կինոյա, չէ՞ ժողովուրդան։ Չեն քաշելը, քաշ քշելի է։ Հունվարի 29-ից 31-ը 2021 թվականի առաջին ուղևորությունը դեպի Տավուշ։ Ձմեռը Տավուշյան անհասանելի թվացող բարձունքներում եւ պատմամշակութային կոթողներում։ Տարվա այս եղանակին հատուկ խորհրդավոր գեղեցկությունը Հայաստանի լեռներում և ձորերում։ Մեքենա վարելու հաճույքն ամբողջությամբ, էքստրիմ, հետաքրքիր ծրագիր, գիշերակաց և ադրենալինով լի ժամանց։ Դե իսկ այս ամենը կլուսաբանի և հեռուստատեսային տարբերակով կներկայացնի ավտոդրայվը միայն կենտրոնի եթերում։ Առաջին հավ լսում ես, առաջի պավարոտն ենք ասում։ Հովանավոր, ավտոապակիների աշխարհ, Քեշուա Արմենիա, Սիլմազա, Արզնիկատ, Բարդալ ավտոյուղեր։ Տեղեկությունների համար զանգահարել 044 888 006